Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք ձեզ քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքում։ Արամ, պետք է խնդրեմ քեզ ներկայացնես հունվարի 18-ին ժամը 22:45-ին ինչ բացահայտումներով լի հաղորդում ենք պատրաստել մեր սիրելի հայրենակիցների համար։ Ողջույն Արթուր եւ սիրելի հայրենակիցներ, հունվարի 18-ին ժամը 22:45 ես ձեզ կներկայացնեմ, թե ինչպես է պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանը, որը որ փախուստի է դիմել եւ գտնվում է Մոսկվայում, հանձնել Ռուբեն Վարդանյանին ադրբեջանցիին եւ ինչպես է նախարար եղած ժամանակ հանձնել հայկական դիրքերը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը պարտվի ընտրություններում, եւ նաեւ կներկայացնեմ, թե տարիներ առաջ բենզինից Սերժիկ Սարգսյանի գրպանային գեներալ Միրան Պողոսյանի գլխին ինչպես է քաղաքեցի տույը ջարդել Շիշե Տրիումֆ ռեստորանային համալիրում։ Շնորհակալություն, Արամ, քեզ։ Իսկ սիրելի հետևորդներ, դուք բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքին, որպեսզի հունվարի 18-ին ժամը 22:45-ին բաց չթողնեք բացահայտումներով լի հաղորդումը։